հիվանդ երեխուս այդ ցավը օրենքը մեր երկիրը փոխվել է պարոն Փաշինյանը նայի դիտարկի չեմ անում ոնց ձևակերպեմ ուզում եմ որ իմ երեխու վրա ձեր բացացնողը պատժվի օրենքի սահմանում խստագույն սահմանում Միայն էդ եմ ուզում, ուրիշ ոչ մի բան, անկախ նրանից, թե ով է, քաղաքապետն է, թե հասարակ քաղաքացի է, իմ երեխան, հիվանդ երեխա է, առաջի տիպի դիաբետով հիվանդ երեխա է, մինչև հիմա էլ իր շաքարը 25-ից չենք կարող ոչ մի ձևի իջացնեք, մի քիչ իջնում է, մեկ էլ մի անգամից այդ բանից 25, 26, 23 Օգոստոսի 27-ին Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի կողմից ծեծի ենթարկված Արթուր Գյուրջյանի մայրն է Կարինե Ղևոնդյանը, որը արդարություն է պահանջում, սակայն մինչ այս, ինչից սկսվեց ամեն ինչ։ Վերոնշյալ օրը Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը երկու այլ անձանց հետ ծեծի էր ենթարկել Կարինե Ղևոնդյանի որդուն Արթուր Գյուրջյանին, որին տեղափոխել էին Երևան։ Դեպքից անմիջապես հետո քաղաքապետ Արուշ Արուշանյանը Facebook սոցիալական ցանցով ուղիղ եթեր մտավ եւ հայտարարեց, որ սունեցիները, մասնավորապես գորիսեցիները, լավատեղյակ են այս ամենին, թե ում կողմից է այն կազմակերպված։ Այս ամեն ինչը կազմակերպվում է մի մարդու կողմից, ով տարիներ առաջ էլ նույնպես նույն կերպ գործել է եւ ուղղակի տարբերությունն է, որ ես այն ժամանակ համայնքի ղեկավար չեմ եղել եւ այդ գործունեությունները ավելի լայն ռեզոնանս չեն գտել լրատվամիջոցներում եւ առհասարակամ չեն անդրադարձել լրատվամիջոցները։ Իսկ այսօր ես համայնքի ղեկավար եմ, պաշտոնատար անձ եմ եւ այդ շրջանակի կողմից սարքված եւ մատուցվում է այնպես, ինչպես իրենց է պետք։ Այդ անձը դա Լիցկան է։ Ասել է, թե կատարվածի մեջ քաղաքապետը մեղադրեց նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի։ Ի պատասխան քաղաքապետի մեղադրանքների Սուրիկ Խաչատրյանի որդին Տերդարդ Խաչատրյանը գործի անցավ եւ անպատասխան չթողեց Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանին, հայտարարելով. «Ուզում եմ իրեն ասել, որ հերիք է Սուրիկ Խաչատրյանի ստվերի տակ կռիվ տա։ Վերջապես հաղթարի այդ վախտն ու մինչև մեղավորներ կփնտրի, ավելի լավ է արժանապատիվ ապրի իր քաղաքում։ Գորիսը փոքր, բայց յուրահատուկ քաղաք է։ Չի կարելի անշնորհքի պես ապրել, մարդկանց նեղացնել ու ասել Սուրիկ Խաչատրյանը կամ լրատվամիջոցներն են մեղավոր։ Համենայն դեպս իմ ունեցած տեղեկություններով մեղավորներին թող իր շրջանակում փնտրի»։ Ում ինչ կողմերը կռիվ էին անում, համացանցում հայտնվեց քաղաքապետի մասնակցությամբ տեղի ունեցած ծեծկծլուքի տեսագրությունը։ Ինչևէ գործը հասավ դիվան բաշուն։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի մասնակցությամբ միջադեպի արդիվ դատախազությունում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 113-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ եւ 6-րդ կետերով։ Մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից խուլիգանական դրդումներով դիտավորությամբ առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելը։ Իսկ ահա գործ ուղարկվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։ Ծեծի ենթարկված Արթուր Գյուրջյանի փաստաբան Յուրա Ավայանը անդրադառնալով դեպքին հայտնեց. Այս մասով նախ կցանկանայի անդրադառնալ դեպքին, հակիրճը, դեպքը տեղի ունեցել սույն թվականի օգոստոսի 27-ի 28-ի գիշերը եւ որպես այդպեսին առիթ հանդիսացել է մեքենաների շրջադարձը միմյանցից եւ ըստ այդմ Արթուր Գյուրջյանը ստացել է մի շարք մարմնական վնասվածքներ, որ վերաբերյալ համապատասխան փորձաքննություն արդեն իսկ նշանակված է մայրը հաջորդ իսկ օրը երբ որ զգացել է որ որդու ինքնազգացողությունը կնալով վատանում է ներկայացրել է հաղորդում հանցագործության վերաբերյալ հարուցվել է եւ քննվում է քրեական գործ քրեական օրենսգրքի 113 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով այսինքն որպես այդպեսին խուլիգանական դրդումներով կատարված արարք, որը առաջացրել է ըստ էության միջին ծանրության մարմնական վնասվածքներ։ Արթուրը երբևէ Գորիսի քաղաքապետի հետ բախվել է, թե ոչ, իրենք Խաչատրյանների հետ նախկին մարզպետի ազգականների հետ առնչություն ունեն, թե ոչ, որ քաղաքապետը պնդում է դա, էլի, այսինքն անդադ միտումներ կան։ Այս մասով կցանկանայի անդրադառնալ նաև Արթուրի տեսանկյունից, այսինքն ինքը ներկայացրել է անձապես ինձ, որ երբևէ առնչություն չի ունեցել տարիներ շարունակ գտնվել է Ռուսաստանի Դաշնությունում եւ միայն վերջի շրջանում պայմանավորված պանդեմիայով ստիպված մնացել է Հայաստանում,
անգամ հայերեն լեզվին նորմալ չի տիրապետում, այսինքն գրել կարդալ իր համար խնդրեմ է, որովհետև տարիներ շարունակ ապրել է Հայաստանից դուրս եւ երբևէ որևէ կոնֆլիկտ կամ միջադեպ խնդիր չի ունեցել քաղաքապետի հետ։ Իսկ քաղաքապետին հրավիրել են հարցաքննության առերեսումներ եղել են թե ոչ։ Առերեսումներ դեռևս չեն եղել, իսկ հարցաքննության վերաբերյալ բնականաբար տեղեկատվություն չունենք մենք։ Արթուրը հարցաքննվել է, տվել է ցուցմունք։ Մեքենայի չզիջելու պատճառներ երբևիցե այլ խնդրով Գորիսի քաղաքապետի հետ չեն առնչվել, չեն բախվել։ Երբևէ որևէ կոնֆլիկտ իրար մեջ չեն ունեցել, առիթ հանդիսացել է որպես այդպիսին մեքենայի խնդիր է եւ նշանակվել է նաեւ մի շարք փորձաքննություններ մեքենայի վերաբերյալ եւ նաեւ Արթուրի առողջական վիճակի վերաբերյալ դատաբժշկական փորձաքննություններ, որոնց պատասխանները դեռևս հայտնի չեն։ Բանավան դուք արդեն ըստեյության ներկայացնում եք երկրորդ անձի ծեծի ենթարկելու պաշտպանությունը, մեկը հայտնի, այսպես Գորիսի քաղաքապետի ազգականին ծեծի ենթարկելու գումարի պահանջներ, երկրորդը արդեն ունենք Արթուր Գյուրջյանին է, ըստեյության նախաքննական մարմինը արդեն ամիսներ շարունակ է գործով քննություն է իրականացնում, բայց մենք նկատում ենք, որ որպես այդպիսին քաղաքապետը առայժմ կարգավիճակ չունի։ Նախաքննական մարմինների այս մոտեցումը դուք օբյեկտիվ հավանում եք, թե ոչ։ Որպես այդպիսին նախաքննական մարմնի գործողությունները դեռևս մինչ այս օբյեկտիվության շրջանակից չեն կարող դուրս անել, կարծեմ որ գործել են օբյեկտիվ, կապված այն հանգամանքից, որ գործը հսկայական ծավալ ունի, մասնավորապես մյուս տուժողի Գուրգենի վերաբերյալ գործը, բազմաթիվ քննչական գործողություններ կատարվել են եւ շարունակվում է կատարվել, եւ արդեն իսկ գործը տեղափոխվել է քննչական կոմիտե։ Լավ է, որ արդեն Սյունիքից տեղափոխվել է, կաշկանդվածություն կար, որ տեղափոխվեց Երևան։ Այսպեսին կոնկրետ քննիչների կողմից մենք օբյեկտիվություն նկատել ենք, որ գործի շրջանակում դրսևորվում են օբյեկտիվություն, բայց բնականաբար եթե տեղափոխվել է Երևան եւ քննվում է մի վարույթում, այդ իմ կարծիքով նաեւ ուշադրության կենտրոնում է ամբողջ համակարգի քննչական, դատախազական նույնպես եւ ըստ էության ավելի այդ տեմպերը կարողանա համապատասխան քննչական գործողությունների ու հետագայում կպարզվի իրականում ինչը տեղի ունեցել։ Հիմա որտեղ է գտնվում Արթուր Գյուրջյանը, հիվանդանոցում է, թե տանը ինչ վնասվածքներ ունի։ Արթուր Գյուրջյանը ներկապային դուրս է գրված հիվանդանոցից, սակայն անդադ բժիշկների հսկողության տակ է, որպես այդպեսին քթի կոտրվածք ունի, նաև աչքի եւ մի շարք այլ մարմնական վնասվածքներ դեռևս բուժման process-ում է։ Իսկ ինչ է պահանջում քաղաքապետի կողմից ծեծի ենթարկված Արթուր Գյուրջյանի մայրը, Կարինե Ղևոնդյանը։ Որդիս եկավ տուն, Որ ժամն էր, որ եկավ տուն։ ժամը 2-ից քանիս։ Դո մեքենայի միջից չի չափ։ Հետո նայեցի չեկավ, իջանք, տեսանք ինքը ավտոյի մեջ էս թուլացած։ Մոտիկացանք ինչ ա եղել, տեսա դեմքի լրիվ հարվածներ։ Արտուր ինչ ա եղել, ասում եմ, Արուշը ինձ ծեծել է։ Ասի դու ինչ կապ ունես Արուշի հետ, որովհետև մենք ոչ մի վատ հարաբերություն չունենք իրար հետ, թե նախկինում ինչ ա եղել, ով ինչ ա եղել, ոնց ա եղել, մենք ոչ մի բանի հետ կապ չունենք։ Մենք սովորական միջինը չեմ անում, հələ երևի ավելի, բան ապրող ընտանիք եք, ոչ մեկին նեղություն չենք տալիս։ Իսկ քաղաքապետի ընտանիքի հետ ձեր որդին կամ Խաչատյանների հետ կապը, որ Գորիսի քաղաքապետը նշում էր, որ դա, այսպես ասած, նախկին մարզպետի Լիսկայի, այսպես ասած, կողմից կազմակերպված, այսինքն այն պնդումները ինքը ինչ որ հայտնում էր։ Մենք ոչ մի վատ բան չունենք, վերաբերմունք չենք ունեցել մեր հիմիկվա քաղաքապետի հետ, ոչ մի ընդհարում, ոչ մի վատ հարաբերություն չի եղել, կարող է դաժե տեսած տեղը, ես ճիշտն ասած, որ տեսնամ, ճիշտ եմ ասում, կարող է տեսնեմ չճանաչեմ, բայց ասեք մորը տեսնամ, հորը տեսնամ, բարև անցնում ենք, բայց ինչ վերաբերվում է նախկին մարզպետին, իմ աղբերը իրա վարորդն ա եղել, բայց ինձ համար մեկ է, ես այն ժամանակ էլ եմ նույնպես ապրել, այս ժամանակ էլ եմ նույնպես ապրում, իմ երեխաները ոչ մեկին, 3 երեխա ունեմ, ոչ մեկին, մի հատ վտանգավոր բան չեն արել, մի հատ ծեսկրտուկ, մի հատ ավելորդ ոչ մի բան չի եղել մեր քաղաքում, որ ասեն Կարինեի ընտանիքը կամ ասեք Վարամի ընտանիքը մեկի հետ սես բան արել, տես բան չի եղել։ Հիմա ձեր որդին հիվանդանոցից դուրս է գվել, լավ, այդ օրը եկավ մեքենայից չէր իջնում, ասեց, որ Արուշը ծեծի է ենթարկել, հետո ինչ տեղի ունեցավ։
Հետո ես տեսա, որ տարանք տուն, բռնեցիք ես ու հարսս տարանք տուն, վիճակը մի քիչ ավելի վատացավ, վեր կացանք ճանապարհվեցինք Երևան, մինչև հասել ենք Երևան, արդեն իրիկունվա ժամը 4-ն էր, քանիսն էր, չեմ իմանում, եկանք հասանք, հետո ես արդեն մի քիչ այլայլված մայր եմ, չեմ իմանում ոնց եմ տնից դուրս եկել, իրանք չեն էլ իմացել, ես գնացել եմ, չեմ իմանում 6-րդ չեմ անում տաքսի, հա, ահագին տեղ ոտով, ահագին տեղ վատանալով գնացել եմ տաքսի եմ նստել, հետո ասել եմ գոնե օգնեն ինձ տանեն տեղ, գնացել եմ նեղ ցուցմունք եմ տվել, այդ պահին խնդրեցի, ասեցի կարող եմ զանգել տուն, անհանգիստ եմ երեխուցս, զանգեցի հարսս, ասեց ման վիճակը լավ չի, տեղափոխում եք հիվանդանոց, սկորի եմ կանչել, իմ տղան շաքարով հիվանդ է, առաջի տիպի դիաբետով Ուղղակի ես չեմ իմանում անիմաստ ինչի հիվանդ երեխուս այդ վիճակին են հասցրել հետո սկորին եկավ ես որտեղ սենց վատացա բան նեղվատ էի դեղմեղ տվեցին բան հետո ինձ իրաց մեքենայով տեղափոխեցին տուն գնացի այն ժամանակ որ սկորին եկավ բժշկուհին նայեց բան հետո ասեց Դաժե անշարժ վիճակում տեղափոխել գնացին այդ բան վերեցին Նասիրկա բան ինչ որ տենց վերջն էլ արդեն ես չեմ էլ բանանում իրան տեղափոխեցին հանրապետական որ տարան նեղը հետո այդ պահին ասեցին որ շտապ պետք է տեղափոխեն ռեանիմացիա հետո ստուգեցին ուղեղի ցնցում բանի տենց էլի այդ ընթացքում արդեն ինքը մի քիչ զգում էր որ ոնց որ ուզում է կենտրոնանա ինքը չէր էլ հասկանում ինչա կատարվում հետո ստուգումներ արեցին ռենտգեն էխո ամեն ինչ քիթը ջարդված աչքը շատ բան վնասվածք ունի հիմա միջև հիմա հələ մի երկու ամիս դեղեր եք կաթացնելու հետո նոր պետք է բերեք տեսնակ ինչա կատարվում աչքի հետ քիթն էլ ասեցին եթե հնարավորություն լինի բան անեք գիպսովանով բայց հետո բարձեցին որ չէ ասեց մի 7-8 ամիս հետո պետքա վիրահատեք հիմա ինքը բժշկների ստորագրություն ա տվել որ չեմ մնում հիվանդանոցում իրանք ասեցին մենք չենք ազատում բայց եթե դու ուզում ես գրի ստորագրի որ քո ստորագրությամբ ես տուն գնում Դո ինքն էլ գրեց գնացինք տուն, բայց հիվանդանոցի հետ կապ ունեք 3 տարել եք աչքերը նորից են նայել, ստուգել Դուք քաղաքապետի հարազատները կամ ընտանիքի անդամները փորձել են կապ հաստատել ձեզ հետ հասկանալ, որ ամեն դեպքում մեքենայի չզիջման հետևանք է եղել, պետք չէր բողոքել եւ այլն։ Եղել է իրենց կողմից նման դրսևորում, հետաքրքրվեն ձեր որդու առողջությամբ։ Չէ, մեզ հետ ոչ մի կապ չի եղել։ Իմ եղբայրները Գորիս քաղաքում պատվով անունով մարդիկ են, այդ աղբորս մասի որ տենց խոսում են, հիմա իմ աղբերը իր տան տակը փուռադրել իր համար եմի աղբերս օգնելա դրել են իր համար հացա թխում աշխատում են ապրում իսկ եմի աղբերս էլ քաղաքում լավ անուն պատիվ ունի հարգանք ունի ավականի է ես իրանց հետ ոչ մի բառ չեմ փոխանակում իրանք թե իրանց հետ կապ հաստատել են չեմ իմանում ես իրանց հեռախոսազանգերին չեմ պատասխանում որտեվ գիտեմ փորձել են զանգել Կարող է փորձել են զանգել, բայց ես կապ չեմ հաստատում իրանց հետ, որտեղ վիրավորված եմ բոլորից։ Արդյոք իրավապահները կիրականացնեն օբյեկտիվ քննություն, թե ոչ ցույց կտա ժամանակը, սակայն դատելով իրավիճակից։ Եթե իրավապահները մինչ այս Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի մասնակցությամբ միջադեպերի մասով հարուցված քրեական գործերին օբյեկտիվ գնահատական տային, այսօր Գորիսի քաղաքապետը հերթական անգամ չէր հայտնվի միջադեպի կիզակետում եւ հերթական անգամ մարդ չէր ծեծի։ Ինչևէ, սպասենք քննության արդյունքներին։